Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այժմ կներկայացնեմ հունիսի 7-ի և 8-ի աստղաբանությունը, կանխատեսումները և լուսնային օրացույցը։ Ինչպես գիտեք, սիրելիներս, հունիսի 7-ին լուսինը լքում է այծեղ ջուրը և մուտք է գործում ջրհոս աստղակերպ։ Նա ընթանալու է հունիսի 7-ին, ուրեմն այծեղ ջուրի 22 աստիճանից և հասնելու է 6 աստիճան ջրհոս, ու բավականին լարված է լինելու, հատկապես օրվա երկրորդ կեսը, երբ արդեն լուսինը մուտք կգործի ուրեմն ջրհոսը։ Մինչ այդ նա իհարկե դրական հարաբերակցություններ է կազմելու այլ մոլորակների հետ։ Ահա մենք տեսնում ենք, որ երեկոյան, այսինքն գիշերը, արդեն հունիսի 6-ի, 7-ի գիշերը, մեկնած կեսին Երևանի ժամանակով, լուսինը գեղեցիկ երանգյուն է կազմում կապիվ հեռահաղորդակցության մոլորակ Մերկուրիի հետ, և դա բարենպաստ է զանազան ինչ-որ բանակցությունների, պայմանավորվածությունների համար շատ բարենպաստ պահպանվում է իհարկե նաև ուրան մոլորակ, անկանխատեսելի մոլորակ ուրանի հետ հարաբերակցություն, այսինքն գիշերը շատ այսպես հագեցած կարող է լինել, նաև առավոտն է բարենպաստ, որովհետև առավոտյան 8:40 Երևանի ժամանակով լուսինը ձևավորելու է գեղեցիկ 6-անկյուն, հոգևոր և նաև խապկանքների մոլորակ Նեպտունի հետ, ահա տեսնում եք, որ Նեպտունի և լուսնի, նու սա իհարկե կարող է ինչ-որ վատագույն դեպքում իհարկե խապկանքները առաջացնելու, սուտ տեղեկատվություն, կեղծ ինֆորմացիա, բայց լավագույն դեպքում կարող է նպաստել միջանձնային փոխհարաբերությունների բարելավմանը և կարգավորմանը։ Ահա իրական լարվածությունը հունիսի 7-ին մենք ունենալու ենք շատ մեծ լարվածություն, հատկապես 12:42 րոպեն Երևանի ժամանակով, և ասեմ, որ այդ նույն մոլորակային դիրքը, այսինքն լուսինը, երբ մտավ ջրհոս, դա մայիսի 11-ին էր, երբ սուտկի այդ դեպքերը տեղի ունեցան, այդ մարտերը երկուրյա։ Դա պայմանավորված էր իհարկե նաև լուսնի և պլուտոնի միությամբ, և ահա այժմ մենք ունենալու ենք այդ նույն իրավիճակը, այսինքն հնարավոր են բոլոր ուղություններով, որտեղ ընթանում են ռազմական գործողություններ, լուրջ լարվածություններ, ինչու, որովհետև ձևավորվում է այսպես կոչված մեծ քառակուսի, այժմ դուք տեսնում եք այդ մեծ քառակուսին ձեր էկրաններին, կանաչ գծով գծագրված, կանաչ վարկանաչ գծերով գծված։ Եվ արդեն 12:50-ին իհարկե այդ լարվածությունը բավականին ուժեղ կզգացվի, որովհետև լուսինը միանալու է չարաբաստիկ պլուտոն մոլորակի հետ, ահա դուք տեսնում եք լուսինը և պլուտոնը, որը դեռևս շարունակում է գտնվել ջրհոսում, բայց արդեն հունիսի 11-ից նա վերադառնալու է միջալոց այծեղ ջուր, բայց մինչ այդ իհարկե այդ լարվածությունը, այդ հատկապես ռուս-ուկրաինական այդ ռազմական գործողությունների թատերաբեմում բավականին հզոր է զգացվելու այդ օրը, հատկապես հունիսի 7-ի երկրորդ կեսին։ Այնուհետև լուսինը այդ օրվա ընթացքում միայն բացասական մոլորակային հարաբերակցություններ է ձևավորում և դրանով իսկ ավելի ընդգծելով այդ մեծ քառակուսին, սիրելի բարեկամներ։ Այստեղ նախ 12:50-ին, դու գիտեք, որ սիրով գեղեցկության մոլորակ Վեներն արդեն իսկ մուտք է գործել կարիչ, և կներեք արյուց, արյուցներին լավ է, իհարկե սիրային մոլորակը նրանց նշանում է։ Ահա, և լուսինը դիմակայության մեջ է մտնելու Վեներա մոլորակի, սիրո մոլորակի հետ 12:30-ին Երևանի ժամանակով, որը լարվածություն կարող է ստեղծել մեր ընտանեկան կյանքում և կանանց միջև առհասարակ փոխհարաբերություններում բավականին այսպես լարված
ժամերենից կեսօրից հետո։ Եվ ժամը 18:00-ին Երևանի ժամանակով նաև լուսինը այսպես լարված հարաբերակցություններ է կազմում նաև լուսնային հանգույցների հետ։ Ահա դուք տեսնում եք լուսնային հանգույցները, ահա ուրեմն մեր մոտ լուսնային հանգույցները, չի ուզում ցույց տա լուսնային այդ ընդգծված այդ կարմիր մեծ քառակուսին, իհարկե շատ լարված հարաբերակցություններ են, լարված միջավայր է ստեղծվելու։ Եվ նաև լարված է լինելու հունիսի 7-ի երեկոն նաև, որովհետև պահպանվում է այդ մեծ քառակուսին, որը ինչ-որ ակտիվ գործողություններ է ենթադրում, նաև լուսինը հաջորդ օրը, այսինքն գիշերը կազմելու դիմակայություն, ռազմատենչ, պատերազմի մոլորակ Մարսի հետ, որը ևս խիստ անբարենպաստ է և հղի է լուրջ ռազմական սրացումներով։ Ուրեմն հունիսի 7-ին ժամը մինչ այդ, հունիսի 7-ին, ժամը 20:30-ին, սիրելի բարեկամներ, մենք ունենում ենք ուրեմն նաև Յուպիտերի և լուսնի, մեծ բարերար մոլորակ Յուպիտերի և լուսնի այդ լարված քառակուսին, որը նույնպես կարող է սրել միջանձնային հարաբերությունները, ինչ-որ կենցաղային զանազան խնդիրների շուրջ կարող են վեճեր առաջանալ այդ քառակուսու պատճառով։ Յուպիտերը հիշեցնեմ, որ գտնում է 4 աստիճան ցուլ նշանում և լուսինը հասնում է նաև 4 աստիճան ջերհոս և նրանք մեջ լարված այդ քառակուսին ձևավորվում է։ Ինչ վերաբերվում է լուսնային օրեն, մամսի 7-ը նաև գիտեք, որ դեռևս հունիսի 6-ին է, սիրելի բարեկամներ, 23:25 րոպեին արդեն իսկ սկսվել է 19-րդ լուսնային օրը, որը գիտեք, որ սատանական լուսնային օր է, բավականին այսպես լարված օր է, նրա խորհրդանիշն է Սարդը կամ Սարդոստայնը և համարվում է խիստ անբարենպաստ, գայթակղությունների օր է, շատ կարևոր է էզոթերիկով զբաղվող մարդկանց համար այդ օրը, որովհետև բացահայտվում են այսպես խնդիրները, ներքին եսի խնդիրները։ Եվ 19-րդ օրը պետք է պահպանել մաքրություն, ընդհանրապես շատ կարևոր է պահպանել մաքրությունը, թե հոգևոր, թե մարմնական, որպեսի չտրվել զանազան գայթակղություններին, պետք է ազատվել անպետքական ուրեմն իրերից, հաճախակի մոմ վառել, որովհետև մոմի կրակ, ընդհանրապես կրակը այն ուժն է, որը ցրում է մութ էակներին, պայքարում է չարի դեմ կրակը։ Եվ չի կարելի պարտքով գումար տալ այդ օրը, համարվում է, հնում համարվում էր, որ այդ օրը միջատների խայթոցը առավել թունավոր է լինում, որովհետև դե արդեն Սարդի օր է, պատկերացնում եք, որ հենց այդ Սարդն է այդ օրվա խորհրդանիշը։ Անցնենք, ընդհանրապես խորհուրդը այսօրվա հունիսի 7-ի այն է, որ ինչ-որ կարևոր գործեր, պայմանավորվածություններ այդ օրը իհարկե բարենպաստ չէ իրագործել, իրականացնել, որովից ինչ-որ շատ կարևոր հանդիպումներ, որովհետև հատկապես օրվա երկրորդ կեսին, եւ արդեն լուսինը, հիշեցնեմ, որ լուսինը 12:42 րոպեին, հունիսի 7-ին արդեն մուտք է գործում ջերհոս և միություն է կազմում է չարաբաստիկ պլուտոնի հետ և մյուս մոլորակների հետ, ձևավորում է մեծ քառակուսի, բական երկար ժամանակ պահպանվում է, նաև ամսի 8-ին պահպանվելու է այդ մեծ քառակուսին, որը խիստ լարված, էմոցիոնալ դյուրագրգի ռեյավիճակներ է ստեղծում, իսկ միջանձնային հարաբերությունների միջև խնդիրներ է առաջացնում։ Եվ ամսի 8-ին լուսինը շարունակելու է իր ընթացքը ջրհոս աստղակերպով, նա շարժվելու է 6 աստիճան ջրհոսից և հասնելու է 21 աստիճան ջրհոսի։ Լուսինը դուրս կգա ջրհոսից հունիսի 9-ին, ժամը 14:14-ին։
Լուսին ուրեմն հետևյալ բացական հարաբերակցությունները կազմում նախ առավոտյան, վաղ առավոտյան, վեսնաս 14 րոպեին, հունիսի 8-ին Լուսինը դիմակայության մեջ է մտնում, ռազմատենչ Մարս մոլորակի հետ, ահա տեսնում եք Լուսնի և Մարսի այդ դիմակայությունը, որ բավական լարված իրավիճակը ստեղծել ռազմաճակատներում, բոլոր ռազմաճակատներում, որոնք այժմ կան։ Եվ նա ընդհանում է, գիտեք, որ ջրհոս աստղակերպով, իսկ ջրհոս աստղակերպում մեր հակառակորդը, մեր թշնամին, իհարկե սիրում է Լուսինը, ջրհոսում է հատկապես այդ ակցիաների իրականացնել, ես դրա մասին խոսել եմ, պատճառների մասին, կարող եք իմ նախորդ վիդեոներում դիտել։ Նաև Ռուսաստանի նշանն է ջրհոսը, եւ այդ պատճառով հնարավոր է լարվածություն հենց այդ ռուս-ուկրաինական հակամարտության գոտում։ 16-ից 30-ին, սիրելի բարեկամներ, ամսի 8-ին Լուսինը նաև դիմակայության մեջ է մտնում չարաբաստիկ սև Լուսնի հետ, Լիլիթի հետ, և ևս այդ չար ուժերի համար այսպես լավ պարարտ հող է ստեղծվում, որպեսզի ազդել մարդկային էմոցիաների ուժերի վրա։ Մի փոքր թեթևություն կգա, իհարկե 17:30-ին, ամսի 8-ին, 17:30 Երևանի ժամանակով Լուսինը եռանկյունի առաջացնելու Արեգակի հետ, սա երկրորդ դեկադաշի օրն է, շատ բարենպաստ է ամեն տեսակ ինչ-որ խոսակցությունների, հանդիպումների համար, սակայն շատ կարճ է տևում, որտև այնուհետև Լուսինը քառակուսի կձևավորի Ուրան մոլորակի, այսինքն ամեն դեպքում, եւ ինչ Լուսինը լքի ջրհոս աստղակերպը, նա լարված հարաբերակցություններ է ձևավորում ցուլ նշանում գտնվող մոլորակների հետ, եւ Ուրանի հետ 22:35 րոպեին ամսի 8-ին Լուսինը ձևավորում է լարված քառակուսի, եւ այդ քառակուսին, սիրելի բարեկամներ, իհարկե դա մեծ քառակուսուն համաժեք չէ, որ նախորդ օրն էր, բայց այնուամենայնիվ շատ լարված է, ըղի անկանխատեսելի զարգացումներով, հնարավոր է քնի խախտումներ, այսինքն վատ երազներ եւ դժվար քնեք այդ օրերին, այդ ժամերին։ Եվ վերջին իհարկե մորակային հարաբերակցությունը, որը Լուսինը ձևավորում է մինչ լքել է ջրհոս աստղակերպը, կլինի հունիսի 9-ին, ուրեմն ժամը 8:25 րոպեին, այդ 8:25 րոպեին, դա լարված քառակուսին է Մերկուրի հետ, որը վատ է ինչ-որ միջանձնային հարաբերությունների համար, շփումների համար, առևտրի համար, շատ ինքը լարվածություն է ստեղծում բավականին, մեծ լարվածություն է ստեղծում, դե քանի որ Լուսինը այս երկու օրերին մինչև հունիսի 9-ը 14:14 րոպեն գտնվում է ջրհոս աստղակերպում, ջրհոսը մարդկային օրգանիզմում խորհրդանշում է այդ ոտքի ներքևի հատվածը, մինչև ոտնաթաթ, այդ հատվածները նաև ծնկները մասամբ ու ընդհանրապես այն մարդիկ, ովքեր ունեն Լուսինը ջրհոսում, խնդիրներ ունեն երակների լայնացում, ինչ-որ ոտքերի հետ կապված խնդիրներ, տարբեր ոլորումներ եւ այլն հաճախակի են լինում նրանց մոտ, եւ բնականաբար որևիցե ուրեմն բժշկական միջամտություն այդ մարմնի հատվածի վրա բաց առված չի կարելի կատարել այդ օրերին, նաեւ Լուսինը ջրհոսում առաջացնում է նեղվածություն, ինչ-որ նյարդային լարվածություն և սպազմ, և բնականաբար այն մարդիկ, ովքեր ունեն ինչ-որ խնդիրներ սիրտանոթային, նաև համակարգի հետ որոշակի կարող են իրենց վատը զգալ։ Հունիսի 8-ին, սիրելի բարեկամներ, ինչ վերաբերվում է Լուսնային օրացույցին, դեռևս հունիսի 7-ին, ժամը 20:30-ին, սկսվում է 20-րդ Լուսնային օրը, որը կշարունակվի մինչև հունիսի 8-ը 17:30 Երևանի ժամանակով։ Ու 20-րդ Լուսնային օրը բավականին, այսպես գիտեք, որ դրական օր է, որի խորհրդանիշն է արծիվը, և շատ հետաքրքիր և հոգևոր օր է, հոգևոր գանձերի հավաքելու օրն է, այսինքն ոչ թե նյութական գանձեր պետք է փնտրել այդ օրը, այլ հոգևոր գանձեր։ Այդ օրը
խորհուրդ է տրվում ճգնավորությամբ զբաղվել, մեդիտացիաներ անել, նաև պետք է հետևել երկնքին, որովհետև ամպերի այդ տեսքից դուք կարող եք ինչ-որ նշաններ ձեզ համար, այսպես կռահել, հասկանա, թե ինչ կլինի ապագայում։ Լավ օրը նաև տանը անցկացնելու համար եւ ընտանիքի հետ հարազարակ անցկացնելու համար ծոմապահություն չի կարելի լարել նաև տեսողությունը, որովհետեւ այն, եթե դուք անդադար լարեք, կարող է կորցնեք սերությունը տեսողության։ Մինչև շարունակվում է մինչև հունիսի 8-ը, ժամը 18:30-ը, Երևանի ժամանակով 21-րդ լուսնային օրվա մասին ես կպատմեմ արդեն հաջորդ վիդեոյում, երբ կանդրադառնանք արդեն, երբ լուսինը արդեն մութ կգործի, իհարկե նաև ուրեմն ձկներ աստղակերպ, սիրելի բարեկամներ։ Ահա այսքանը այս օրերի մասին, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքիս, գրեք մեկնաբանություններում արդյոք իրագործվում են իմ կանխատեսումները, թե ոչ, եւ ձեզ համար ինչ օգտակարություն ունեն իմ կանխատեսումները, եւ կիսվեք վիդեոներով սոցցանցերում, կհանդիպենք։